Բելարուսի եւ Լեհաստանի սահմաններին իրավիճակը շարունակում է ծայրաստիճան լարված մնալ։ Վարշավան լրացուցիչ զորքեր է կուտակել սահմանի երկայնքով Բելարուսից ներգաղթյալների հոսքը կանխելու համար։ Նախորդին շուրջ 4000 միգրանտներ Բելարուսի տարածքից փորձել են հատել Եվրամիության անդամ Լեհաստանի սահմանը։ Նրանք սահմանակետ են հասել Բելարուսցի զինվորականների ուղեկցությամբ։ Լեհական իշխանությունները սահմանների երկայնքով մեկ ավելի վաղ տեղակայված զինվորականների թիվը 12000-ից հասցրել են 15000-ի։ Զուգահեռ ուժեղացրել վերահսկողությունը, ավելացրել փշալարերը։ Չնայած անվտանգային այս միջոցառումներին, միգրանտները 3:30-ից սկսած պարբերաբար փորձել են ներթափանցել երկիր, բախվելով ուժայինների դիմադրությանը, կամ մի խումբ ձերբակալվածներ, այսօր հայտարարել է Լեհաստանի պաշտպանության նախարար Մարիուշ Բլաշակը։ Sytuacja nie jest spokojna, oczywiście teraz trochę inaczej. Լեհական սահմանապահները հայտնում են մի խումբ անձանց ձերբակալության մասին, այդ թվում Ռուսաստանի, Շվեդիայի և Լիտվայի քաղաքացիների, որոնք, ինչպես հաղորդվում է, հանցակցել են Բելարուսից միգրանտների տեղափոխությանը։ Լեհաստանն ու Եվրամիության անդամ մի շարք երկրներ ստեղծված իրավիճակի համար մեղադրում են Լուկաշենկոյի վարչակազմին, պնդելով, որ Բելարուսի իշխանությունները միտումնավոր մեծ թվով միգրանտների են տեղափոխում մերձավոր արևելքից, Աֆղանստանից, Աֆրիկայից և ուղեկցում նրանց դեպի Եվրամիության անդամ հարևան երկրների սահմաններ։ Եվրամիության պաշտոնյաների համոզմամբ Լուկաշենկոն այդ կերպ վրեժ խնդիր է լինում Բելարուսի դեմ պատժամիջոցների համար, որոնք սահմանվել էին ի պատասխան մարդու իրավունքների ու ժողովրդավարության ոտնահարումների։ Եվրոպական հատուկ ծառայությունների տվյալներով վերջին շրջանում կտրուկ ավելացել են մերձավոր արևելքից դեպի Մինսկ չվերտների թիվը, շաբաթական մինչև 50 չվերտ, այն դեպքում, երբ մինչև ամառ մերձավոր արևելյան տարածաշրջանից դեպի Բելարուս չվերտներ գրեթե չեն իրականացվել։ Լեհաստանի վարչապետ Մատեուշ Մորավեցկին երեկ ելույթ ունենալով խորհրդարանում հայտարարել է, թե ստեղծված ճգնաժամը վերջին 3 տասնամյակների ընթացքում լեհական պետության և կայունության դեմ ամենալուրջ չարձակումն է։ Սահմանի արևելյան հատվածում մենք գործ ունենք ոչ միայն բռնության, այլ նաև բեմադրության հետ, որի նպատակը սահմանները խախտելն ու Եվրամիությունում քաոս ստեղծելն է։ Լեհաստանի առաջնորդի խոսքերով Բելարուսը ղեկավարող Լուկաշենկոն պարզապես Պուտինի առաջադրանքն է կատարում։ Լեհաստանի իշխանությունների տվյալներով ամիսներ շարունակ սահմանային լարվածության արդյունքում երկիր է ներթափանցել մերձավոր արևելյան երկրների 1800 քաղաքացի, որոնք պահվում են փախստականների համար նախատեսված կենտրոններում։ Ըստ պաշտոնական Վարշավայի, նրանք, սակայն, պատերազմից փրկված փախստականներ չեն, այլ ներգաղթյալներ են, որոնց Բելարուսի իշխանությունները խոստացել են տեղ փոխել Եվրամիություն։ Մոսկվան ու Մինսկը կտրականապես հերքում են Եվրամիության սահմանների ներգաղթյալների ճգնաժամում իրենց դերակատարությունը։ Սեփական քաղաքացիների հանդեպ աննախադեպ բռնաճնշումներով հայտնի Ռուսաստանն ու Բելարուսն ի պատասխան մարդասիրությունից են խոսում և հայտարարում, թե Արևմուտքն անողոքաբար մերժում է ցրտաշունչ ձմռանը, բաց երկնքի տակ հայտնված փախստականներին ապաստան տրամադրելու խնդրանքները։ Դա сейчас они нашли дыру в Беларуси. Хотят через Беларусь попасть. Նրանք ներգաղթյալները Բելարուսում են անցք գտել, ցանկանում են Բելարուսով անցնել Եվրոպա, նրանք մեզ մոտ են գալիս մի անգամ այն օրինական։ Նրանք ժամանում են օդանավակայան, որտեղ հավաքական արևմուտքը թույլ չի տալիս իր ընկերություններին։ Այսինքն իրենք իրենց համար փակել են բելարուսական օդանավակայանը։ Սուրբ տեղը դատարկ չի մնում, այստեղ են շտապում տասնյակ օդանավեր մերձավոր և հեռավոր արևելքից ռմբակոծված պետություններից։ Դաշնակից Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն էլ երեկ հայտարարել է, թե ներգաղթյալների ճգնաժամը հանգուցալուծելու համար Բրյուսելը կարող էր ֆինանսական աջակցություն տրամադրել Մինսկին, ինչպես Թուրքիային էր տրամադրել։ Ի պատասխան Բրյուսելից հայտարարել են, թե Եվրամիության համար անընդունելի է ներգաղթյալներին քաղաքականացնելու ցանկացած փորձ։ Անպաշտպան ներգաղթյալներին հիբրիդային հարձակումների համար օգտագործելն անցնում է բոլոր սահմանները, Թվիտերում գրել է Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելը, որն այսօր այցելում է Լեհաստան ճգնաժամին տեղում լուծումներ գտնելու նպատակով։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը իր հերթին Դաշինքի անդամ երկրներին հորդորել է հավանություն տալ Բելարուսի իշխանությունների դեմ նոր պատժամիջոցներ սահմանելու առաջարկին։ Ռոյթերզի տվյալներով Եվրամիության սև ցուցակում կարող են հայտնվել ճգնաժամի հետ առնչություն ունեցող 3 տասնյակ ֆիզիկական և իրավաբանական անձինք, այդ թվում Բելարուսի արտգործնախարը, Բելավիա պետական ավիաընկերությունը, որը կասկածվում է միգրանտների փոխադրումներն իրականացնելու մեջ, բրիտանացի
քաղաքագետ Ալեքս Չերբյակի գնահատմամբ Բելարուսի ավտորիտար առաջնորդը փորձում է ներգաղթյալների ճգնաժամն օգտագործել միջազգային մեկուսացումը թույլատնելու նպատակով, սակայն վերջում կարժանանա հակառակ արդյունքին։ Այս մասին Չերբյակը խոսել է Ազատ Եվրոպա Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում։ I think that Lukashenko would like the EU to and the Western international community. Կարծում եմ Լուկաշենկոն կցանկանար, որպեսզի Եվրամիությունը եւ Արևմտյան միջազգային հանրությունը ինչ-որ կերպ վերջ տա այն միջազգային մեկուսացմանը։ Նկատի ունեմ գումար վճարել խնդիրը լուծելու համար, դա կարծում եմ շատ լավ ձև կլիներ։ Պատժամիջոցների թուլացում, նման քայլ կցանկանար տեսներ նա ճգնաժամին վերջ տալու համար։ Որքանով է դա իրատեսական, կարծում եմ ոչ այնքան։